Մարտի 12-ին Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Ղազարյանն ընդունել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվիլիշվիլիի գլխավորած պատվիրակությանը։ Արամ Ղազարյանը բարձր է գնահատել երկկողմ համագործակցությունը, ընդգծելով դրա կարևորությունը աղետների ռիսկի կառավարման համակարգի զարգացման և կարողությունների ամրապնդման գործում։ Անդրադառնալով գործընկերության ընդլայնման ուղղություններին, փրկարար ծառայության տնօրենը ներկայացրել է համատեղ իրականացված ծրագրերի արդյունքները։ Քննարկվել են փրկարարական ծառայողների մասնագիտական կարողությունների զարգացման, հրշեջ փրկարարական ստորաբաժանումների վերազինման, աղետների ռիսկի կառավարման ոլորտում համագործակցության ամրապնդման, վաղ ազդարարման համակարգերի արդիականացման և օրենսդրական դաշտի լավարկման հարցեր։ Պատվիրակության ղեկավար Նաթիա Նացվիլիշվիլին նշել է, որ աղետների ռիսկի կառավարման ոլորտը ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գործունեության առանցքային ուղղություններից է, որի շրջանակում կառույցը սերտորեն համագործակցում է Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հետ։ Նա ընդգծեց, որ համատեղ աշխատանքի արդյունքում իրականացվել են համայնքների կարողությունների զարգացմանն ուղղված մի շարք ծրագրեր։ Շուրջ 300 համայնք ներգրավել է աղետներին դիմակայունության կարողությունների ամրապնդման նախաձեռնություններում։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել շարունակել համագործակցությունը՝ ուղղված աղետների ռիսկի կառավարման համակարգի զարգացմանը։